Հարգելի ներկաներ, հարգելի գործընկերներ, ընդհանրապես կարծում եմ, որ մենք պետք է կարողանանք պաշտպանել այսօրվա Հայաստանը, որովհետև այսօրվա Հայաստանը շատ ավելի ուժեղ, շատ ավելի ինքնավստահ պետություն է, ավելի պետություն է, քան երբևէ, ոչ միայն 2018 թվին։ Այսօրվա Հայաստանը մի պետություն է, որի ճակատագրի ղեկը գտնվում է հենց իր եւ իր ժողովրդի ձեռքին։ Եվ ես համոզված եմ, որ այս իրադրությունը ոչ թե պահպանվելու, այլ զարգանալու է, որովհետև դա պատմական շրջադարձ է, այն ինչ որ հիմա տեղի ունենում, պատմական շրջադարձ է։ Հայաստանը իր պատմության ընթացքում պետություն լինելու, բարեկեցիկ լինելու, երջանիկ լինելու, անկախ լինելու, անվտանգ լինելու երբեք այսպիսի շանս չի ունեցել։ Երբեք այսպիսի շանս։ Խոսքը վերջին 5 տարվա մասին չի, խոսքը վերջին 500 տարվա մասին է։ Եվ այո, պետք է խոստովանել։ Մենք այդ արդյունքին, մենք այդ խնդիրը լուծել ենք շատ դառը, դաժան փորձությունների միջով անցնելով։ Մենք այս անկախությունը ձեռք ենք բերել մեր նահատակների կյանքի գնով։ Եվ այսօրվա Հայաստանը, որը ապրում է, Հայաստանը ապրում է իր վերջին 500 տարվա պատմության լավագույն շրջանը։ Եվ շատ կարևոր է սա տեսնել, ինչու է կարևոր տեսնել, որովհետև այո, պետք է տեսնել, էլի չեմ հոգնի մեջ բերել նոր կտակարանի այդ խոսքը, որը ասում է՝ պիտի նայես, պիտի նայես եւ պիտի չտեսնես, պիտի լսես, պիտի լսես եւ պիտի չիմանաս։ Ո՞րն է մեր տարբերությունը 2018 թվի եւ այսօրվա։ Մենք 2018 թվականին բոլորի նման, իմիջիայլոց, ոչ միայն մենք, բոլորի նման նայում էինք, նայում էինք եւ չէինք տեսնում, լսում էինք, լսում էինք եւ չէինք իմանում։ Հիմա Հայաստանում հայտնվել է կառավարություն եւ կառավարող մեծամասնություն, ով նայելով, նայելով սկսել է տեսնել, ով լսելով, լսելով սկսել է իմանալ։ Եվ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի ժողովուրդը պետք է ամուր կառչի մեր նորընծա տեսողությունից եւ մեր նորընծա իմացությունից։ Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։